Մեր ժամանակներում շատ ծնողներ աշխատանքով ծանրաբեռնված լինելու պատճառով հաճախ չեն կարողանում շատ ժամանակ տրամադրել իրենց երեխաներին, նրանց դասերին կամ ընդհանրապես խնամքին։ Եվ հաճախ փոքրիկներին տանում են համապատասխան կենտրոններ։ Մեր օրերում դրանք շատ են, ամեն մեկն էլ գործունեության իր ձևը ունի։ Մայրիկներն էլ հաճախ երկընտրանքի առջև են կանգնում և մտածում են, թե որ կենտրոնը ավելի լավ կլինի իրենց փոքրիկի համար։ Երեխայի մասին մտածում ենք ամեն կողմից, որ եւ մանկավարժները լավ լինեն, մասնագիտորեն մոտիկանան իրենց աշխատանքին եւ անհատական մոտեցում լինի, հաշվի առնեն եւ անհատական եւ ընդհանուր մանկավարժական դրույթները, որպեսզի երեխայի բազմակողմանի զարգացումը ապահովվի։ Ինչքան այդ նրբությունները հաշվի են առնված տվյալ կենտրոնում, այնքան ավելի էֆեկտիվ է կատարված աշխատանքը իհարկե։ Ոչ միայն ուսումնական առումով, այլ նաեւ բարոյահոգեբան բանական մոտեցումը, այլ նաև այն, որ որպես մարդ հասարակությանը արժանի մարդ դաստիարակելն է, միայն գիտելիքը դա չի ապահում, բազմակողմանի պետք է լինի մոտեցումը, ինքնուրույնությունը չճնշվի, անհատականությունը պահպանվի, եսը զարգացվի ճիշտ ուղղությամբ։ Հիմա ծնողները ավելի պահանջկոտ են, ավելի զգոն են այդպիսի հարցերում, իհարկե որոշ խավ։ Արցախում նույնպես կա այդպիսի խավ, որ արդեն այդ հատուկ ուշադրություն են դարձնում նման մոտեցումների, նման վերաբերմունքին, ու նաև կան այնպիսի հաստատություններ, որտեղ կան տեսախցիկներ, այսինքն ծնողը տանից հետևում է, ինչ է կատարվում այնտեղ, ինչ են անում նրա երեխային, նրան դետում են, չգիտեմ, կոպիտ են խոսում, թե ինչ։ Այսինքն հիմա արդեն ծնողները ավելի ուշադիր են այդ հարցում։ Երևի ժամանակի ընթացքում Արցախում էլ կլինեն նման հաստատություններ, և ծնողները կարող են համացանցով հետևել այդ ամբողջ գործունեությանը։ Անի Հայրապետյանը, ում փոքրիկները Անի քույր են անվանում, չնայած մանկավարժի մասնագիտություն չի ստացել, բայց երեխաների հետ աշխատելու մեծ փորձ ունի, և նախքան Թաթիկներ մանկական ստեղծագործական կենտրոնում աշխատելը, հասցրել է դաստիարակի աշխատանք կատարել տարբեր տեղերում, ինչպես նաև հասցրել է տարբեր մեթոդներ ուսումնասիրել։ Սերվիսային գործունեություն բաժինը, այնտեղ սովորեցինք իհարկե հասարակության հետ կապ, որը հիմա ինձ օգնում է շատ, բայց որպես մասնագիտություն ստացել եմ իմ կամավորական աշխատանքներից ելնելով, երբ աշխատում ենք տարբեր քաղաքներում, Վրաստանում, Շահումյանում, Վրաստանի, Թիֆլիսում ենք ինչ-որ ծրագրեր արել, Ստեփանակերտում, Երևանում, այսինքն այդ մեծ փորձը ինձ բերեց նրան, որ մի օր ես լինեմ այս կենտրոնում։ Իհարկե, եթե ուզում ես լավ մասնագետ լինել, պետք է շատ ինքնակրթությամբ զբաղվես, նոր մեթոդներ ուսումնասիրես, այն ինչ լավ է երեխաների համար, որովհետև ժամանակը սահում է, իսկ երեխաները արդեն ուրիշ կերպ են մտածում, ուրիշ կերպ են ծնվում, դու պետք է նրանց համապատասխան լինես, որպեսզի լավ հասկանաս նրան։ Այդ իսկ պատճառով ես ավելի շատ ուսումնասիրել եմ Մոնտեսորի մեթոդը, որը մեր կենտրոնում շատ հաճախ ենք օգտագործում։ Ինչն է յուրահատուկ այդ մոտեցման մեջ, որ դու պետք է բարձր պահես երեխայի անհատականությունը, այսինքն քո ոչ մի խոսքը, ոչ մի շարժումը, ոչ մի խաղ, ոչ մի չգիտեմ ծրագիր չպետք է իր եսը սահմանափակի։ Եթե կան բաներ, որ պետք է նրանց դաստիարակես, էլի պետք է անես առանց իրենց եսին դիպչելու, ուղղակի պետք է ճիշտ մեթոդ գտնես, որ նրանք ուզենալով դա անեն։ Նույնիսկ երեխային պատժելը իր մեթոդներն ունի, ասում է նա, դա պետք է այնպես անել, որ փոքրիկը դաս քաղի իր արարքից, բայց երբեք չկոտրվի ու չճնշվի։ Եթե երեխան չարություն է անում, ուրեմն անուշադրության մեջ է, նա ուշադրության պակաս ունի, նա դրանով ասում է, դե լավ, խելոք մնացի, ինձ բանի տեղ չտրեցին, արի ես չարություն անեմ, գոնե իմ վրա կբարկանան։ Դա է պատասխանը, ուշադրություն, եթե դու նրան ոգևոր ես, նրան մի փոքրիկ հաղթանակից մեծ, չգիտեմ, հեքիաթային օր ստեղծես դու, ասես, բրավո, օրինակ, Արեգը այսօր կարողացել է այս խաղում հաղթել, դա տոն է կենտրոնում, մենք տոնում ենք, ծափարում ենք իրան, քաջալերում ենք, կամ մի ուրիշ երեխա, ինչ որ փոքրիկ նրանց ոգևորում ես, ինքը ձգտում է ավելին անել։ Կան շատ մեթոդներ, նաև մեթոդներ են ստեղծվում հենց երեխաների հետ շփվելով, օրինակ մենք մեթոդ ունենք ինչպես պատժել նրանց, իհարկե դա շատ հետաքրքիր ձև է, մենք ամեն եղանակի մեր սենյակում հատուկ դեկորներ ենք ունենում, հատուկ պաստառներ, չգիտեմ ինչ որ բաներ, օրինակ աշնանը մենք ունեցել ենք ամպիկ, որը մեզ շատ շատ է օգնել, եթե երեխան չարություն է անում, նրանք գնում են ամպիկի տակ կանգնում, ամպիկը նրանց չարությունը տանում է։ Հիմա չարությունը տանում է ձմեր պապը, պատուհանի մոտ, նրանք անկյուն բառը, անկյուն չգիտեն ինչ է,
ուղղակի հիմա իրանք հավատում են, որ ձմեր պապը իրանց չարությունը կտանի, ու այդ մի պահը, ուղղակի պետք է այդ մի պահը զգաս, որ երեխային հանգիստ թողնես, ու ինքը գալիս է մտածում, ինչ է սխալ արել, ինչ է նա ձմեր պապի մոտ կամ ամպիկի տակ։ Այսինքն այդ ժամանակը դա նույնպես յուրահատուկ մոտեցում է, պետք է նրան ժամանակ տաս, որ ինքը մտածի, ու դա հետագայում ինչ կբերի նրա կյանքում։ Նա արդեն երբ մեծանա, նա պատրաստ կլինի իր արարքների մասին մտածել, որովհետև նա փոքրուց կենտրոնում այդպես է սովորել։ Մտածի, ինչ է սխալ արել, կամ իգուցե դու ճիշտ ես, դաստիարակը պետք է ներողություն խնդրի քեզանից, դու մտածի Արիասը։ Լինում է պատահաբար, դու տեսնում ես նրան չարությունն անելուց, բայց դու չգիտես նրա հիմքը որտեղից է։ Կարող է մի վարկյան դու ուշադիր չես եղել եւ մի փոքր ուրիշ երեխա նրան ինչ-որ բան է արել, նա պատասխանում է։ Ու ասում է, պետք է անպայման, դա իշխանության հարց չի, պետք է դու անպայման ներողություն խնդրես քո երեխայից, կամ քո աշակերտից, կամ այն երեխուն, որին դու դաստիարակում ես։ Նա պետք է տեսնի, որ սովորի, թե կներես, թե խնդրում եմ, այսինքն ամենաճիշտ ուսուցումը նրան օրինակ ծառայելն է։ Հենց այդպես է այստեղ, ովքեր որ աշխատում են երեխաների հետ, նրանք բոլորը պահպանում են այդ մեթոդը։ Մանկավարժը իր օրինակով պետք է դաստիարակի փոքրիկին, իր բարությամբ, խոսելաձևով, վարվելակերպով, իր ջերմությամբ։ Որակավորում ստացած նույնիսկ կարմիր դիպլոմով մասնագետ հնարավոր է չլինի, որովհետև նա իր մեջ պետք է առաջին հերթին ունենա սեր, անսահման սեր երեխաների հետ աշխատելու համար։ Նա չպետք է այս աշխատանքը մտածի որպես ֆինանսի աղբյուր կամ չգիտեմ, այդ աշխարհիկ բաները չպետք է մտածի։ Այստեղ լուրջ հոգեբանական ինչ-որ գործընթաց է կատարվում, եւ եթե դու չսիրես, ջերմություն չտաս նրանց, սեր չտաս, դա ուղղակի կլինի փող աշխատելու միջոց։ Պետք է ուշադ ուշադիր լինել, հոգատար լինել նրանց հանդեպ, գեղեցիկ բառերով խոսել, եւ նա քեզ կտեսնի ու նա արդեն կձևավորվի որպես մարդ, ու նրա համար մեծ կերպար կլինես, որից նա անընդհատ ինչ-որ բաներ պետք է սովորի։ Շատ դժվարությամբ է հաջողվում նման մարդիկ գտնել, չգիտեմ դա ինչից է, թե մեր կրթական համակարգից է, թե մարդկանցից է, չգիտեմ, բայց հաջողակներ հանդիպում ենք։ Դա մարդու ներսից է գալիս, նա կարող է շատ ուժեղ կրթություն ստանա, բայց չկարողանա դա օգտագործել պրակտիկայում։ Պետք է նա իմանա ինչպես մոտենալ երեխային, ինչպես շփվել նրա հետ, ինչպես փորձել ինչ-որ ինֆորմացիա փոխանցել։ Եթե երեխայդ կոպիտ ես խոսում, նա իհարկե կոպիտ կխոսի տանը, դրսում, ընկերների հետ, չգիտեմ, դա սերմեր են, որ իրանց մեջ աճելու են ամբողջ կյանքի ընթացքում, երբ որ նրանք մեծանան, արդեն այդ սերմերը իրենց պտուղները շատ վատը կլինեն։ Իզուր չէ ասված, լավ է մեկ անգամ տեսնել, քան շատ անգամ լսել։ Ցանկալի է, որ երեխաները լսեն այն, ինչը հնարավորություն ունեն տեսնել, շոշափել։ Այս դեպքում լսածը նրանց մեջ ավելի լավ կտպավորվի։ Միայն գիտելիք տալով մենք չենք բավարարվում։ Մենք փորձում ենք հնարավորության սահմաններում դա վերածել իրականության։ Այսինքն, եթե մենք գորգագործության մասին ենք սովորում, մենք պետք է անպայման դուրս գանք, գնանք գորգի գործարան, որը արել ենք։ Եթե մենք նկարչությունից ենք խոսում, մասնագիտություններ ենք ուսումնասիրում, անցել ենք օրինակ նկարչի մասնագիտություն, մենք անպայման պետք է պատկերասրահ գնանք։ Եթե նույնիսկ արվեստի միություն ենք գնացել, այնտեղ երեխաները նկարել են, որ ամեն ինչ բնական լինի, ու մենք մտածում ենք, որ այդ մեթոդներով նրանք ավելի մեծ աշխարհայացով կմեծանան, ոնց որ Ղարաբաղում ասում են շատ գիտացած, իրենց համապատասխան շատ ինֆորմացիան, նրանց օգնում է, որ նրանք ավելի խելացի լինեն, շրջապատում, որ նրանց մոտ ինչ-որ բանից խոսեն, նրանք արդեն տեղյակ կլինեն դրանից։ Հետո այստեղ մի բան կա, էլի հատված ունենք մենք, մեր մեթոդներից է նաև երեխաների մեջ բարություն սերմանելը, այդ իսկ պատճառով մենք ուսումնասիրում ենք միայն սովետական մուլտեր, որոնք շատ բարի են, որոնք սովորեցնում են լավ մարդ դառնալ։ Իհարկե, մուլտերը նայելուց առաջ մենք պատմում ենք նրանց, նրանք նայում են, իսկ հետո մենք միասին բեմադրում ենք, որովհետև բացի բարություն սովորելուց, մեր մոտ կա նաև մեկ մեթոդ ևս՝ նրանց երևակայության զարգացումը։ Մենք միասին բեմադրում ենք այդ մուլտը, հեքիաթը, իսկ շատ ժամանակ երեխաները տեղում փոխում են սցենարը, որը մեր հաղթանակն է։ Այսինքն նրանք արդեն սովորել են, որ այնքան պետք է զարգանան, որ նրանք արդեն ի վիճակ են սցենար փոխել։ Հիմա երեխաները շատ են սիրում էլեկտրոնիկային խաղեր, համակարգիչներ, իսկ եթե այստեղ նա ներկում է մակարոններ, որից ապարանջան է պատրաստում,
նա արդեն ստեղծագործ է մեծանում, կրեատիվ մտքերով, նա հասկանում է, որ ինչ-որ մի բանից կարելի ինչ-որ բան ստանալ։ Քանի որ ներկա սերունդը ավելի շուտ է զարգանում, ուստի մոտեցումն էլ պետք է համապատասխան լինի, քանի որ հենց դրանից է կախված երեխայի ընկալումը շրջապատող իրականության հանդեպ, նրա հարաբերությունները շրջապատող մարդկանց հետ։